Ես վերջի շրջանառության հարկի ընդունումը մեզ ցույց տվեց, որ մենք շարունակում ենք արմատական, բայց ոչ չգում մեթոդներով հարկային դաշտում ստվերային տնտեսության դեմ պայքարում կիրառել գործիքներ, որը հետամնաց գործիքներ են։ Այո, հետամնաց գործիքներ։ Ժամանակակից աշխարհում կան այնպիսի ժամանակակից գործիքներ, որ խոշորի նկատմամբ գնալ փոքր միջոցով, վատթարացնելով փոքր պայմանները, բացարձակ համարժեք չէ։ Որևէ իմաստ էլ ես չեմ տեսնում, եւ մենք նախաձեռնել ենք այսօր արտահերթ լիագումար նիստի անցկացում, մենք դրել ենք երկու խնդիր. անցումային դրույթներ, թողեք կամավորության սկզբունքը գործի, մարդը եթե ուզում է գործի փաստաթղթավորման, խնդրեմ, փաստաթղթերով թող գործի, չի ուզում, մինչև 16 թվականի հունվարի 1-ը թող գործի այսօրվա գործող ռեժիմով, այսինքն 3.5% շրջանառության 1, եւ մենք հասկանում ենք, որ բազմահազար տեսականին, եթե փաստաթղթավորում են, առաջանում են լուրջ խնդիրներ։ Խնդիր համար առաջին կա վտանգ, որ տվյալ փոքր միջին սուբյեկտը անցնելու է 58-35 միլիոնի շեմը։ Սա հստակ է, կան հաշվարկները, եւ ընկնելու է ավելացված արժեքի հարկի դաշտ ու ըստեյության փակվելու է։ Խնդիր համար երկրորդ, այն վերջին ձեռբերումները, ես որ ասում կառավարման արտադրության մասին, հաստորեն համակողմանի վերլուծություն չի կատարվում, որ վերջի փոքր ձեռբերումները, փոքր-մոքր ձեռբերումները, այն է, որ մենք արկային տեսուչին այլևս չի գնում փոքր միջին սուբյեկտի մոտ, նորից ուղարկում ենք օրենքով, որ գնա փոքր միջին սուբյեկտի մոտ։ Եղբայր, ոնց որ ես մանը վերացել են ինչ որ ձևով, հիմա նորից մենք փոքրի մոտ ուղարկում ենք այդ սուբյեկտին, որ օրը 10 անգամ հնարավորություն ունենա ստուգի ներկայանա եւ հարկային համակարգի աշխատողների մակարդակներ մեր փոքր միջին սուբյեկտների համարժեք գրագիտության մակար, որևէ բան ես չեմ ասում, բայց այն չի, որպեսզի դա շահարկումների եւ խնդիրներ չառաջացնի։ Այս առումով ես կարծում եմ կան նաեւ հաշվապահական լրացուցիչ սահսեր, այլևայլ բարդություններ, ինչը հնարավոր չի, որ մենք միասին քաղաքական ուժերով միասին հավաքվենք եւ ասենք, մենք ոչ մեկս քաղաքական դիվիդենդներ չենք ակնկալում այս գործընթացից, օրենքը համապատասխանեցնելով։ Մենք ընդամենը ուզում ենք բազմահազար մեր քաղաքացիների այսօրվա սոցիալական տնտեսական խնդիրները լուծենք եւ փոքր միջին բիզնեսին առօրյա ստրեսի վիճակից հանենք։ Ես կարծում եմ այդ խոհեմությունը եւ իմաստությունը մենք պետք է ունենանք եւ միասին բոլոր քաղաքական ուժերով այդ հարցին լուծում տանք։